Դեռ մեծ իրադարձությունը տեղ ունեցա, գիտեք, DC funding-ը ստացել Սիլիկոնյան հովտի երկուսներից։ Մեծ իրադարձությունը, որտեղ նշանակում է, որ մեր ընկերությունը մտել է այն ընկերությունների շարքում, կոնկրետ Հայաստանում, որոնք ունեն պոտենցիալ դառնալու միլիարդ դոլարանոց ընկերություն։ Մեր ընկերությունը product-ային ընկերություն է, այսինքն մենք աշխատանք չենք անում, հատով web-կայք չենք ստեղծում։ Այլ մենք ստեղծում ենք platform, որից կարող են օգտվել freelancer-ները, web ծրագրավորողները կամ web գործակալությունները, ովքեր իրենց հաճախորդների համար են web-կայք սարքում։ Իրականում բավականին մեծ concern կարող լինի, նույնիսկ եթե successful է եղել։ Հիմա պատկերացրեք, դուք freelancer եք, դուք նոր հաճախորդ եք ունեք, որ ուզում եք ձեզանից web-կայք սարքել։ Հաճախորդը բերում է, ցույց է տալիս մի սիրուն կայք, ասում է, այսրա նման եմ ուզում։ Եվ պլատֆորմի գործիքները օգտագործելով, կոնկրետ AI builder-ը, դու կարող ես ստեղծել արագ, շատ արագ ռոպեների ընթացքում իր ուզած կայքի շաբլոնը։ Սա կառավարման վահանակն է, այսպես ասած, dashboard-ը, որի միջոցով հնարավոր է հաճախորդների բոլոր կայքերը կառավարել։ Հիմա ես ունեմ ընդամենը մի հատ web կայք, բայց պատկերացրեք, այստեղ կարող ենք ունենալ տասնյակ կամ հարյուրավոր web կայքեր։ Ծրագրավորողները ժամեր են ծախսում, որպեսի web կայք ստեղծեն, որպեսի այն օպտիմիզացնեն, որպեսի այն հասցնեն իրենց վերջնական տեսքի եւ հաճախորդին տտան։ Ամբողջ process-ը տևում է մի քանի շաբաթ, մոտ 5 շաբաթ։ Ու մտածեցինք, ինչը կարող ենք այստեղ ավտոմատացնել։ Ինչ կարելի անել, որ process-ը ավելի հեշտ լինի, ավելի քիչ ժամանակատար լինի։ Եվ ստեղծեցինք մեր platform-ը։ Մեր platform-ը ավտոմատացված WordPress-ի platform-ն է։ Ծրագրավորողը կամ developer-ը, ինժեները կարիք չունի, որ ինքը բոլոր մանրամասները, բոլոր տեխնիկական ասպեկտների մասին հոգ տանի, այլ platform-ը ինքն է այնպես կարգավորված, որ մինիմալ ջանք է պահանջում։ Երկրորդը, մի կարևոր խնդիր կա, ինչ անել, որ web-կայքը լինի շատ արագ։ Իսկ արագությունը շատ կարևոր է, որովհետև Google-ը, որ Google-ում փնտրում ես, այդ դասավորությունը, թե որ կայքերն են առաջի տեղերում, դա նաև կախված է իրենց արագությունից։ Google-ը նախընտրում է, գերադասում է արագ կայքերը։ Հիմա տեխնոլոգիաները լավացել են եւ մարդիկ գոյություն ունեն այսպիսի լուծումներ, որոնք կոչվում են drag and drop, հա, այսինքն քաշում ես, գցում ես որոշակի widget կոչված կամ բաղադրիչը edge-ի մեջ, ասենք կարող է լինել, ենթադրենք նկար կամ menu, գցում ես, հետո դասավորում ես։ Բայց նույնիսկ այդ տեխնոլոգիաների արկայության դեպքում պրոֆեսիոնալների համար նույնպես edge-եր սարքելը ժամեր է տևում։ Մենք հասկացանք, որ կարող ենք դա էլ ավտոմատացնել, ստեղծելով ալգորիթմ, որին դու կարող ես տրամադրել ցանկալի տեսքով կամ դիզայնով web edge, եւ նա կստեղծի դրա նմանը, բայց արդեն WordPress-ի վրա, որը կլինի քոնը, որը դու կարող ես խմբագրել, փոփոխել, որը կլինի mobile սարքերի համար հարմար, այսինքն հեռախոսով էլ կարող ես լավ բացել եւ սիրուն տեսք ունենա։ Եվ այդ ամեն ինչը արհեստական բանականության ալգորիթմի միջոցով է աշխատում։ Ինչ ենք անվանել TemWeb։ Մեր պլատֆորմը, որ ստեղծում ենք, 10 բաղադրիչներ։ Եվ այդ 10 բաղադրիչները մենք կարծել ենք, որ դրանք բոլորն էլ շատ կարևոր ու հավասարապես կարևոր են։ Այդպես պատմականորեն անունը դրել ենք TemWeb, շատ հիշվող կարճ անուն է։ Մենք ունենք մոտ 4000 կայք եւ 1500 հաճախորդ, ովքեր իրենց կայքերն են մեր պլատֆորմի վրա տեղակայել։ Նրանցից ամենամեծ հաճախորդները, օրինակ 100 հատ կայք են տեղադրել TemWeb-ի պլատֆորմի վրա։ Այսինքն կարող ենք ասել, որ հաճախորդի տեսանկյունից սա վստահելի գործընկեր է, ում նա կարող է վստահել իր հաճախորդների web կայքերը։ Ստարտափների աշխարհում ընդունված է ներդրումներ ներգրավելը։ Նրանց նպատակը այն է, որ ներդրումը կարող է արագ հնարավորություն տալ, որ ընկերությունը ել ավելի արագ աճի։ Մի քանի ամիս առաջ մենք աջակցությամբ ավարտեցինք seed, այսինքն սաղնային փուլի փուլը ներդրումների, եւ 2 միլիոն դոլար ներգրավեցինք ամերիկյան Սիլիկոնյան հովտի երկու
ներդրող venture capital ընկերություններից, դրանք են Sierra Ventures-ը եւ AI Fund-ը։ Ում են տալիս ներդրող ընկերությունները ներդրումներ։ Ներդրում են անում այնպիսի ընկերություններում, որոնք մի քանի տարի հետո կարժանան 100 անգամ ավելին եւ կարողանան իրանք հետ վաճառելով իրենց ստացած բաժնամասերը գումար աշխատել։ Եվ մեզ է ձեռնտու, որտեղ դա այս գումարները մենք ուղում ենք արագ աճին նոր հաճախորդների ներգրավելուն գովազդների միջոցով։ Շատ կարևոր է, որ մենք product-ային ընկերություն ենք։ Հայաստանում շատ ընկերություններ IT ոլորտում outsource ընկերություններ են, այսինքն իրանք իրենց աշխատողների ժամանակն են, այսպես ասած, եւ ջանքերն են վաճառում։ Ստեղծելով ըստ պատվերի ծրագրեր։ Բայց սա լավ մոդել է, իհարկե, սա ոչ չի, բայց կարելի ավելի լավ մոդելեր ունենալ։ Եվ որ հնարավոր է փոքր թիմով ստեղծել մի այնպիսի product, որը կունենա 100 հազարավոր կամ միլիոնավոր հաճախորդներ։ Եվ այդ պարագայում հնարավոր է, ասենք, 50-ականոց թիմով ստեղծել միլիարդանոց ընկերություն։ Հայաստանի համար, փոքր երկրի համար սա լավ մոդել է։ Հայաստանում իրականում ստրատեգիկ մարքեթինգը կարում է բավականին, բայց շատ լավա, որ վերջին տարիներին ստարտափների աճի միջոցով նաև մարքեթինգային ավելի data-ի վրա հիմնված ավելի ստրատեգիկ աշխատող թիմերն են շատանում ու ավելի երկարատև ու ավելի հենց արդյունքի վրա կենտրոնացած մարքեթինգը շատ է շատացել վերջին տարիների ընթացքում. This new category of web hosting makes sure that it uses the latest innovations of the tech world to provide the best. Թենվեբում մենք ունենք հատուկ թիմ, որը զբաղվում է YouTube-ի մարքեթինգով։ Մենք ունենք YouTube-յան ալիք, որտեղ հիմնականում միտում ենք ստեղծելու տեսահոլովակներ թենվեբի հարթակի մասին եւ միևնույն ժամանակ տրամադրելու տեսահոլովակներ մեր հաճախորդների professional skill-երը զարգացնելու համար։ The top hosting provider in this category. Հիմնականում տեսահոլովակները միտված են պատմելու թե ինչպես է աշխատում Thenweb-ի product-ները եւ պատմելու մասին թե որ մեր հաճախորդները ինչպես կարող են օգուտ ստանալ մեր product-ներից։ Thenweb ընկերության ամենակարևոր, ամենաթանկ արժեքը մեր թիմն է, քանի որ առանց մեր թիմի մենք չենք կարող ստեղծել այս product-ը ու այս ամբողջ platform-ը։ Մեր ընկերությունը անկան արագ է աճում, որ մեզ պետք է կադրեր։ Եվ որոշ մասնագիտություններ կան, որ Հայաստանում կադրեր գտնելը բավական դժվար է։ Բայց մեր սկոպից լինելով global ընկերություն, մենք հասկանում ենք, որ մենք պետք է դարձակենք նաև Հայաստանից դուրս, եւ վաղ թե ուշ մենք ունենալու ենք մեր առաջին աշխատողները ոչ Հայաստանից, ասենք արևելյան Եվրոպայից, Լատինական Ամերիկայից, Ասիայից կամ ամնեից։ Եվ սա շատ կարևոր է, որ ընկերությունը ունենա բազմազանություն ներքին, որովհետև տարբեր ձևի մարդիկ, տարբեր մշակույթներից եկող մարդիկ են, տարբեր ձևով են մտածում։ Եվ այդ ամենը իրար հետ գումարվելով կարող է խթանել ընկերության աճը։ Կարող ենք ասել, որ Thenweb-ը made in Armenia product է։ Թվային product է, իհարկե, ֆիզիկական իր չի, բայց թվային product է, որը ստեղծված է ամբողջովին Հայաստանում։ Մեր ամբողջ թիմը գտնվում է Հայաստանում։ Եվ կարող ենք ասել, որ Thenweb-ի մոդելը ինչպիսին է, դա արտահանում ենք մենք մեր product-ը, թեկուզ թվային product է, բայց այն արտահանում ենք եւ այդ գումարը գալիս է Հայաստան եւ վճարվում է հարկերի տեսքով, աշխատավարձերի տեսքով։ Սա հրաշալի մոդել է, ինչպես կարելի է գումար բերել Հայաստանում։